Robert Քոչարյանի քրեական հետապնդումն անցած տարեվերջին դեկտեմբերի 27-ին դադարեցվեց, ինչը ամանորյա Թոուբոյի մեջ մեծ ուշադրության չարժանացավ. 3 միլիոն դոլար կաշառք վերցնելու մեջ մեղադրվող Քոչարյանն այսպիսով ազատվեց պատասխանատվությունից։ Նիկոլ Փաշինյանի առանցքային խոստումներից էր 2008 թվականի մարտի 1-ի արյունալի իրադարձությունների և կոռուպցիոն ճանապարհներով հարստանալու մեղադրանքներով Քոչարյանին պատասխանատվության ենթարկելը։ 2018 թվականի իշխանապահությունից հետո Քոչարյանին առնչվող երկու քրգործ հարուցվեց, սակայն երկուսն էլ տապալվեց։ Ռոբերտ Քոչարյանը չհայտնվեց ճաղերի հետևում։ Այդ Ռոբերտ Քոչարյանը այդ ինչ տաղանդների շնորհիվ են իրան միլիոններ կուտակել։ Թող 98 թվից առաջ կուտակեին, գնային տենց միլիոններ անեին, առյուծ քշեին, բան անեին։ Այդ ինչի հաշվին են, տենց բան են, վունդերկինդներ են, կամ հիմի ինչի չեն աշխատում այդ միլիոնները։ Հանրությունն այդ թվում Նիկոլ Փաշինյանին երկու անգամ վարչապետ դառնալու քվետված քաղաքացիները մինչ օրս այդպես էլ չեն ստացել հարցի պատասխանը, թե Քոչարյանն ինչ տաղանդի շնորհիվ է հարստացել։ 2023 թվականի դեկտեմբերի 27-ին դադարեցվեց այն քրեական հետապնդումը, որով Քոչարյանը մեղադրվում էր խոշոր չափի կաշառք վերցնելու համար։ Հիշեցնենք, խոսքը գործարար Սիլվա Համբարձումյանից 3 միլիոն դոլար վերցնելու քրգործի մասին է։ Քոչարյանը դիմել էր դատարանին և ասել, որ անցել է կաշարկի գործով վաղեմության ժամկետը, ինչը իրեն հնարավորություն է տալիս ազատվել քրեական հետապնդումից։ Երրորդ նախագահի Սերժ Սարգսյանի քրեական հետապնդումն էլ գլխավոր դատախազությունն է առաջարկում դադարեցնել վաղեմության հիմքով։ Հիշեցնենք, Սարգսյանին վերագրվում է չարաշահում կառավարության պահոստային ֆոնդից շուրջ 500 միլիարդ դրամի հափշտակություն։ Սերժ Սարգսյանի ընտանիքը պրոֆեսիոնալ կոռուպացված ընտանիք ա եղել և իրանք բոլորը պետք է այնպես թալանածը վերադարձնեն։ Մի մասը վերադարձրել են, մյուս մասն էլ պետք է վերադարձնեն։ Փաշինյանի այս հայտարարությունն այդպես էլ մնացել է անհետևանք, նաև մեկ այլ հայտարարություն, թե Սերժ Սարգսյանի նախագահության տարիներին օլիգարխները նրան ճամպրուկներով փողեր են տարել։ Փաշինյանը մինչդեռ վարչապետի պաշտոնը ստանձնելուց կարճ ժամանակ անց այսպիսի խոստումներ էր տալիս։ Ոչ մի մուկ և ոչ մի ձուկ, չի պլստալու, չի պլստալու, Հայաստանում գողերի ժամանակ անցել է։ Ինչու Ռոբերտ Քոչարյանին հաջողվեց Նիկոլ Փաշինյանի բառամթերքով ասած պլստալ արդարադատությունից, իսկ Սերժ Սարգսյանի գործով դատախազությունն է միջնորդում այն կասեցնել։ Փաստաբան Արդար Հայաստան կուսակցության ղեկավար Նորայր Նորիկյանը մատնանշում է իշխանության թերացումները։ Ակնհայտ էր, որ այն մեղադրանքների ծավալները, որոնցով գործերը քննվում էին թե Քոչարյանի, թե Սարգսյանի դեպքում, բավարար էին մինչև վաղեմության ժամկետը լրանալը քննվեին, և այդ մեղադրանքների հիմքով այդ մարդկանց նկատմամբ հրապարակվեր դատական ակտ։ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի գործերով դատական նիստերն ըստ փաստաբանի արեստական ձգձգվեցին տարիներ շարունակ։ Նշենք, որ Քոչարյանին վերագրվող կաշառքի գործով դատական նիստերը մեկնարկեցին 2019 թվականին, իսկ Սերժ Սարգսյանի գործը 2020 թվականից։ Ստեղծված իրավիճակից դժգոհ է նաև Նիկոլ Փաշինյանը։ Գողացվածը կոպեկ առ կոպեկ հետ բերելու խոստումներ տված վարչապետը երկու ամիս առաջ էր կառավարության նիստում քննադատել իրավապաներին, միջև անգամ բարկացել նրանց վրա, թե մուրճը ձեռքին գնացել, ժողովրդին խոստումներ է տվել, իսկ հիմա ստացվում է խաբել է։ Չիննի սենց։ Նորայր Նորիկյանը տարակուսած է, իսկ ում վրա է բարկանում Նիկոլ Փաշինյանը, եթե ինքն էր պարտավոր հետևողական լինել, որպեսզի ժողովրդին տված խոստումները կյանքի կոչվեին։ Երկրի ցանկացած քաղաքացի կարող է տարակուսել, բայց գործադիր իշխանության ղեկավարը եւ ընդհանրապես իշխանության մեջ գտնվող մարդիկ իշխանությունը չի կարող տարակուսել, իշխանությունը պետք է պատասխանատվության ենթարկվի, իշխանությունը պետք է հաշվետվություն տա հանրությանը, թե ինչու է տապալվել կոռուպցիայի դեմ պայքարը, հասկանու՞մ եք, հերիք է տարակուսանք ներկայացնի։ Նիկոլ Փաշինյանի թիմակից Անդրանիկ Քոչարյանը քաղաքական իշխանության ձախողումը չի տեսնում այս հարցում, նա դատական համակարգի թերացումներն է մատնանշում։ Ռոբերտ Քոչարյանը այնուամենայնիվ կանգնած արդարադատության առջև։ Ուրիշ բան, որ այդ արդարադատության հետ առնչվելու արդյունքում ինքը անդադար հիվանդանում էր։ Եվ ունեցանք դատավոր, որը անդադար արձանագրում էր այդ հիվանդ միջավայրը, և դրանով հնարավորություն է տալիս Ռոբերտ Քոչարյանը դատականության փուլ չմտնի։ Հաջողվեց իրենց, դա մեր արդարադատության համակարգի անկատար լինելու մասին է խոսում։
Անդրադառնալով նախկին նախագաների քրեական հետապնդումներին ուշագրավ հանգամանք առանձնացնենք։ Սերժ Սարգսյանը հայտարարել է, որ դեմ է վաղեմության հիմքով քրեական հետապնդումը դադարեցնելուն, իսկ Ռոբերտ Քոչարյանը կողմ է արտահայտվել։ Ստացվում է, որ Քոչարյանն ընդունում է, որ 3 միլիոն դոլար կաշարկ է վերցրել, սակայն վաղեմության հիմքով պատասխանատվության չի ենթարկվի։ Իսկ ահա տարիներ առաջ նա հայտարարում էր մինչև վերջ գնալու և պայքարելու մասին։ Սենց ասեմ, կգնամ, կնստեմ, կպայքարեմ մինչև վերջ։ Նորայր Նորիկյանը նշում է, քաղաքական պայմանավորվածություն է եղել դադարեցնել Քոչարյանի և Սարգսյանի քրեական հետապնդումները։ Քաղաքական որոշումը կայացվել է, որ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը չպետք է դատվեն, իսկ դատարաններն էլ իրականացնում են այդ քաղաքական որոշման արդյունքում քրեադատավարական հնարավորություններով պայմանավորված արտարադատություն։ Ինչու Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը պատասխանատվության չենթարկվեցին, այս հարցը հետաքրքրում է նաև քաղաքացիներին։ Ամբողջ հանրապետությունը տակնո վրա էր արել, պետք է պատասխանատվություն կրեր անպայման։ Եթե մեղավոր են, թող ենթարկվեն պատասխանատվության։ Որ փակվելա, շատ բացասական ա դա։ Ինչ էիք ակնկալում։ Ակնկալում է, որ պետք է բացահայտվի վերջը վերջո։ Կուզեի, որ չփակվեր, ազդվրեն ասեմ։ Ինչո՞ւ։ Գողերը պիտի դատվեն։ Պատասխանատվության պետք է ենթարկվի։ Պետք է պատասխանատվության ենթարկվի։ Ոչ մի կարծիք չունեմ։ Արդարադատություն չէիք ակնկալում։ Չէ, ոչ մի բան ես հիմա չեմ ակնկալում։ Այժմ թե Ռոբերտ Քոչարյանը, թե Սերժ Սարգսյանն անցնում են ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքներով։ Բռնագանձման ցանկում է նախկին նախագաներին և նրանց ընտանիքի անդամներին պատկանող հսկայական ունեցվածք։ Փաստաբանը չի բացառում, որ այս գործերն էլ կարող են նախորդ գործերի ճակատագրին արժանանալ, իսկ քաղաքացիներն այդպես էլ չեն տեսնի թալանվածը հետ բերելու գործընթացը։